Paregalust, Mr. Bloggera Lig. Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, մենք այսօր խաղանք Dream League-ը, հեսա այն կոմանդա, այս կամիլենա։ Ես գնացինք։ Գնաց խաղը, ժողովուրդ։ Այսօր մենք փորձենք կրենք։ Ոյ։ Ծուր բզեց։ Շտրաֆ։ Ես սխալվեցինք, ուրիշին տվեցինք։ Իտեպ ասեմ, որ ես նկարում եմ սա MobiZend-ով, դուք էլ կարող եք Google Play-ս քաշեիք։ Ու ոչ։ Հաշիվեք 0-0-ը, ոյ, կարում ենք, չենք թողնում, որ գոլ խփեն, պոտկոտ, մի հատ էլ պոտկոտ, և շտրաֆ, չէ, չեն հաշվում շտրաֆը, ժողովուրդ, գնում ենք, գնում ենք, ոյ ոյ եվ հորվոց, ով ոչ, հորված է շեղ էր։ Նուրից։ Մի ռոպե են մեզ տվել, և այդ մի ռոպեով մենք նորից հարված, և նորից ստացվեց։ Հիմա ժողովուրդ խաղանք երկրորդ տայմը։ Չենք թողնում։ Եվ խրինք նրած երկից, ով ոչ։ Սամեն է, ոչ ոչ։ Նորից շանկոմ հայվոտ ու լայո մեկ զրով։ Բայ կարում ենք, չենք թողնում, որ նրանք կոլ խպեն։ Oh.
Overwatch. Nolit, Robots, World Tourer. Internet Nolit. Lens Baratala. Robots. Cannot sing. Մենք տվեցին 3 րոպե թաբավշնի եւ չենք թողնելու որ այդ 3 րոպեն նրան գոլ խփեն։ Այո։ Շո վերջացավ ժողովուրդ ջան 1-0։ Բարիերա։ Եվ մենք հիմա 5-րդ տեղում ենք, այստեղ նայեք։ Եվ ժողովուրդ ջան, այսքանը ծերետ է ես, միստար բլոգերս, տեսություն։